Հովանեսյան, երեք ազգային ժողով են այցելել իտալացի քաղաքագետներ, վերլուծաբաններ, որոնց հետ դուք հանդիպում եք ունեցել, կխնդրեմ կարճ ներկացնեք ինչի մասին եք խոսել։ Այո, իտալացի մեր գործընկերներն ըստ էության Հայաստանում էին ճշտելու և ավելի մոտիկից ծանոթանալու այն իրադրությունը, որը կա այսօր հայ-ադրբեջանական սահմանին, Արցախին վերաբերող հարցերում եւ առասարակ տարածաշրջանում։ Մենք համապարփակ տեղեկատվություն ենք տրամադրել մեր գործընկերներին, որպեսզի միջազգային մամուլում տեղ գտած տեղեկատվությունը հնարավորինս ճշգրիտ լինի, որովհետեւ մենք գիտենք նաեւ, որ շատ ակտիվ ադրբեջանական ուրեմն քարոշություն կա, հակահայկական քարոշություն եւ ըստ էության իրականության խեղաթյուրման ուրեմն փորձեր, որոնց վրա շատ մեծ ռեսուրսներ է դնում Ադրբեջանը, եւ մենք պետք է մեր հնարավոր ուրեմն եղանակներով, ճանապարհներով, ռեսուրսներով կարողանանք հակազդել այս ապատեղեկատվությանը, եւ ես այս իմաստով նաեւ մեր տեղական լրատվամիջոցներին կոչ կանեմ, որպեսզի նրանք եւս մասնակից լինեն ուրեմն ադրբեջանական ապատեղեկատվության դեմ պայքարին, ոչ թե երկրի ներսում գեներացնեն ապատեղեկատվություն եւ այդպիսով կամա թե ակամա օգնեն ադրբեջանական քարոշությանը, այլ ընդհակառակը համագործակցեն պետական կառույցների հետ ճշգրիտ տեղեկատվությունը, թե մեր հանրությանը, թե հատկապես այս օրերին միջազգային հանրությանը տեղ հասցնելու համար։ Վարչապետն այսօր ասել է, որ սեպտեմբերի 14-ից Ադրբեջանը տարբեր խոչընդոտներ է ստեղծում ադրբեջանական կողմի վերջին օկուպացիայի գոտում հայ զինծառայողների դիերի որոնողական աշխատանքների համար։ Սա հակահումանիստական և անընդունելի պահվածք է։ Դիտորդների գալուց հետո որևէ փոփոխություն այդ հարցում նկատվում է, թե ոչ։ Դե փաստորեն վարչապետի այս արձանագրումից հետո պետք է արձանագրենք, որ դիտորդների գալուց հետո այս հարցը դեռ չի լուծվել։ Պետք է ասեմ, որ այս հարցը բարձրաձայնվում է բոլոր հանդիպումներում ընթացքում, և ըստ էության հանդիպումների ժամանակ կարող ենք արձանագրել, որ որոշակի խոստման նման որևէ բան լինում է ադրբեջանական կողմից, բայց հետո իրական կյանքում, ինչպես բազմաթիվ այլ օրինակներում, այս խոստումները չեն իրականացվում։ Այո, մեր ուրեմն զոհերի դիերը շարունակում են գտնվել հայ-ադրբեջանական միջդիրքային հատվածներում, այն հատվածներում, որոնք այս պահին գտնվում են ադրբեջանական զինված ուժերի վերահսկողության ներքո, սակայն պետք է նաև արձանագրել, որ այնտեղ այդ տարածքները հիմնականում ադրբեջանական զինված ուժերի օկուպացված տարածքներ են, այսինքն մեր տղաների դիերը գտնվում են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում, որոնք օկուպացրել են ադրբեջանցիները, և այս պահին էլ խոչընդոտում են դիերի դուրսբերման գործընթացին, ինչը պետք է բնականաբար երկրորդեմ պարոն վարչապետին, որ հակահումանիստական գործելավոճ է, որը ամբողջ աշխարհի աչքի առաջ է, եւ ես հույս ունեմ, որ միջազգային հանրությունը այս առումով եւս հասցեական եւ գործունք հայլեր կձեռնարկի, որպեսզի ադրբեջանական կողմը գոնե այս հումանիստական հարցերում դրսևորի մարդկայնություն, կարելի ասել։ Իսկ հնարավոր է այդ առաքելության ժամկետը երկարացնելու մասին իրենց հետ նման խոսակցություն եղել է։ Խոսակցություններ կան, այս պահին որևէ բան չի կարելի բացառել ժամկետի երկարացման առումով կամ առաքելության, ավելի լայնացման, այսպես ասած, առումով։ Դրանք պրոցեսներ են, ժամանակը կգա, ես կարծում այս մասով առանձին տեղեկատվություն եւ համաձայնություն, եթե լինի, դա սրա մասին կտեղեկացվեք, բայց պետք է ասենք, որ կարելի է չբացառել։ Երեք Ադրբեջանի նախագահը եղել է Վրաստանում, հանդիպել Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիի հետ, եւ որի հետ հանդիպման ժամանակ նման մի հայտարարություն է արել, կարելի ասել առաջարկով դիմել է Հայաստանին, որպեսզի Հայաստան, Վրաստան եւ Ադրբեջան խորհրդակցություններ տեղի ունենան, եւ ասել է, եթե Հայաստանը ցանկություն հայտնի, հենց այս պահից մենք պատրաստ ենք սկսել դա։ Գիտեք, մենք կողմնակից ենք քննարկումների, կողմնակից ենք երկխոսության, ուղիղ խոսակցությունների Ադրբեջանի հետ, եւ ինչու՞ չէ նաեւ մեր գործընկերների միջնորդությամբ խոսակցությունների, բայց մենք կողմնակից չենք իմիտացիոն գործընթացների, այսինքն ադրբեջանական կողմից ամեն դեպքում տարբեր, նման առաջարկներ հնչում են, որոնք ավելի շատ իմիտացիայի բնույթ են կրում, ցույց տալու համար, որ իրենք կառուցողական են, եւ ցույց տալու համար հակառակը, որ Հայաստանը կառուցողական չի։ Այդ առաջարկին առանձնահատուկ այս պահին արձագանք ես չունեմ, բայց արձագանքը այն է, որ մենք կողմնակից ենք ուրեմն բանակցային գործընթացով խնդիրները լուծելուն, մենք գնում ենք խաղաղության պայմանագիր կնքելու ճանապարհով, և մենք մեր հարևանների հետ բաց ենք խոսակցության համար, եթե ստեղծվի նման հնարավորություն և իրոք քննարկվի նման հարց, ես կարծում եմ մենք կքննարկենք այս հարցը եւ առանձին կանադառնանք եւ կարձագանքենք բնականաբար։ Երեք ռուսական կողմում նաեւ լրատվամիջոցներում ռուսական հայտարարություն տարածվեց, որ հոկտեմբերի վերջին Վլադիմիր Պուտինի նախաձեռնությամբ կամ Սոչիում կամ Մոսկվայում նախատեսվում է Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահի հանդիպում։ Արդեն հաստատված է դա։
Վերջնական հաստատված չէ, երբ որ հաստատվի կտեղեկացնենք սրա մասին նաև, բայց կարող եմ ասել, որ այո, ռուսական կողմից կար նման ցանկություն եւ նման առաջարկություն հանդիպումը կազմակերպելու, դրա համար չեմ բացառում, որ այդ հանդիպումը տեղի կունենա ամսվա վերջին։ Եվ նաև երեկ Մհեր Գրիգորյանի գրասենյակից հաստատել են, որ նոյեմբերի սկզբին տեղի կունենա սահմանազատման եւ սահմանագծման անվտանգային հարցերով հանձնաժողովի նիստը, ինչ ակնկալիքներ ունենք այդ նիստից։ Ակնկալիքներն այն են, որ այդ հանձնաժողովում ձեռք բերված պայմանավորվածությունները ու համաձայնությունները իրական կյանքում կյանքի կոչվեն, որովհետև մենք ունենք մի իրավիճակ, երբ օրինակ այդ հանձնաժողովներում կամ ապաշրջափակման օրինակ վերաբերող հարցերի հանձնաժողովում քննարկումները նորմալ ընթանում են, ինչ որ պայմանավորվածություններ են ձեռք բերվում, ինչ որ համաձայնություններ են ձեռք բերվում, բայց հետո իրական կյանքում մենք տեսնում ենք, որ ադրբեջանական կողմը շարունակում է ուղղակի կամ անուղղակի կերպով կամ ընդհուպ մինչև երրորդ երկրների ներգրավվածության միջոցով խոչընդոտել գործընթացներին, եւ կրկին մենք մի իրավիճակի ենք հանդիպում, երբ որ հանձնաժողովի աշխատանքը արդեն ռազմաքաղաքական ղեկավարության գործողությունների եւ հայտարարությունների արդյունքում կրում է իմիտացիոն բնույթ։ Ես հույս ունեմ, որ այս հանդիպումները վերջի վերջո իրական կյանքում փոփոխություններ կբերեն, թույլ կտան առաջ շարժվել դեպի խաղաղության պայմանագիրը, որովհետեւ խաղաղության պայմանագրի կնքման կարևորագույն բաղադրիչներից մեկը սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքների իրականացումն է։ Քիչ առաջ մամուլում տեղեկություն տարածվեց, որ Ռուսաստանի Դաշնության Պետդումայի պատգամավոր Կոնստանտին Զատուլինի մուտքը Հայաստան արգելվել է, եւ նաեւ հղում է կատարվում, որ նա վերջերս երկիր մեդիային հարցազրույց է տվել, որում նշել է, որ Նիկոլ Փաշինյան ստորագրել է Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ փաստաթուղթ ու նշում է, որ դա եղել է նոյեմբերի 9-ին։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Ես տվյալ անձնավորության կոնկրետ ձեր մեջ վերած հայտարարությունը կհամարեմ ցնդաբանություն, որովհետեւ հստակ նոյեմբերի 9-ի փաստաթուղթում, ուրեմն սևով սպիտակի վրա հստակ հասկանալի, ուրեմն լեզվով գրված է ինչի մասին է այդ փաստաթուղթը, եթե կան որոշակի մարդիկ, որոնք կարդում են եւ իրենց կարդացածը չեն հասկանում կամ հասկանում են այնպես, ինչպես որ իրենց ձեռք է տալիս կամ իրենց այլ, ուրեմն քաղաքական գործընկերներին է ձեռք տալիս, դա այլ հարց է, ես խորհուրդ կտամ այդ մարդկանց այդ ճանապարհով չշարժվել առաջ եւ առհասարակ արտաքին, ուրեմն աշխարհի մեր միջազգային գործընկեր երկրների առանձին քաղաքական գործիչներին խորհուրդ կտամ չխառնվել Հայաստանի ներքաղաքական կյանքին եւ չմեկնաբանել Հայաստանի ներքաղաքական կյանքը, առավել եւս, երբ որ այդ մեկնաբանությունները աղերս չունեն իրականության հետ։ Ինչ վերաբերում է մամուլում տեղ գտած հայտարարություններին, ապա սպասենք, թող արդեն հատուկ ծառայությունները անպատասխան հայտարարությունը կամ պարզաբանումները ներկայացնեն։